Կարծում եմ, երբ մենք խոսում ենք մարդու իրավունքների մասին, առաջնային գաղափարը, որ շատերիս մոտ վրա է հասնում, այն է, որ իսկապես 20-րդ դարում մարդու իրավունքները սկսեցին սրընթաց զարգանալ, 20-րդ դարը մարդու իրավունքների, հենց նույնիսկ իրավունքի գերակայության սկզբունքի ձևավորման շրջանն էր, բայց 21-րդ դարում մենք սկսեցինք տեսնել նաև մարդու իրավունքների ճգնաժամը։ Դա հատկապես տեսանք 44-օրյա պատերազմի ընթացքում և պատերազմից հետո, որովհետև եթե մենք խոսում ենք դեռևս ռազմագերիների առկայության մասին, դա մարդու իրավունքների դասական իմաստով ճգնաժամն է։ Երբ մենք խոսում ենք փաստացի պատանդի կարգավիճակում գտնվող մարդկանց մասին, թշնամական երկրում, պատերազմի դադարման պայմաններում, դա միջազգային իրավունքի շատ մեղմ ասած խայտառակ խախտում է, դա մարդու իրավունքների ճգնաժամ է։ Ցավալիորեն դրան այն երկրները, տերությունները, որոնք մշտապես հետևողական են եղել, դրանց ձևավորման տեսանկյունից, արմատավորման, այդպիսի վարքագից առնվազն մինչ այս պահը, ինչ ես այս խոսքը ասում եմ, չեն դրսևորում։ Մարդու իրավունքների մշտական հանձնաժողովը, ազգային ժողովում, բնականաբար կարծում եմ առաջնային հարցերից մեկը հենց պետք է դիտարկի մեր տղերքի, ռազմագերիների անհապաղ վերադարձի ապահովման ուղղությամբ գործողությունների կատարման։ Բայց բնական է նաև, որ այդ գործողության կատարման ամբողջական պատասխանատվությունը կրում է իշխանություն, կրում է նոյեմբեր ամսից մինչ օրս։ Այն, թե ինչ ձևով դա պետք է իրացվի, ինչ ձևով կարող էր իրացվել, ենթադրենք միգուցե որոշներին պետք էր թշնամական երկրից շուտ չհանձնել, այդ հարցերին չեմ ցանկանում անդրադառնալ, որովհետև եթեներով չեմ կարծում այս հարցը կարող է լուծվել, բայց առնվազն մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովը կարող է իրացնել որոշակի գործիքակազմ, վստահ եմ իրացնել։